Ուրբաթ առավոտյան մահապարտ Աղաբեկիչը 12 եմենցի զինվոր է սպանել հարավային Աբյան նահանգում գտնվող զինվորական դիրքում, հայտնում է Ռոյթերսը վկայակոչելով տեղի իշխանություններին։ Հարավային անցումային խորհրդի ներկայացուցիչ Մոհամեդ Ալ-Նակիբիի հաղորդմամբ հարձակվողը ականապատված մեքենայով մտել է անվտանգության ուժերի տարած Մուդիա շրջանում։ Ըստ գործակալության միջադեպի պատասխանատվությունը դեռևս ոչ մի խմբավորում չի ստանձնել, սակայն արաբական թերակղզում Ալ-Ղաիդայի հետ կապված զինյալները ակտիվացրել են հարձակումները Յեմենի ռազմական օբյեկտներին։ Երեք իսրայելի անվտանգության ծառայության բարձրաստիճան պաշտոնյաները նախազգուշացրել են նախարարներին, որ